Ժողովուրդ ջան, մի հատ էլ փորձեմ եթեր անել, եթե ստացվի իհարկե, շատ ուրախ կլինեմ, խնդրում եմ արձագանքի կով մտնի, մի հատ արձագանքի, որ եթերը լսվում է, ձայնս նորմալ է, Ժողովուրդ ջան, խնդրում եմ, գոնե մի բառ գրեք, տեսնեմ ձայնս լսվում է, թե ոչ։ Մի հատ ստուգի էլի։ Թե չէ, գինու փառատոնում ընդհանրապես չստացվեց։ Մի հատ ստուգի էլի։ Ահա, լավ է լսվում է։ Սյո, լավ է լսվում։ Ձայնը մի հատ ցածրացնես կյան։ Ժողովուրդ ջան, ասեմ, որ հոյակապ ժամանց եմ ունեցել, ստեղ Երևանում շատ հետաքրքիր ժամանակ անցկացրեցի, շատ հաճելի, շատ ջերմ, շատ սենց ուժեղ մտնոլորտ էր, այս գինու փառատոնի ժամանակ համ գինիները փորձեցինք, համ բարեցինք, համ ուրախացանք, համ ուտեսները փորձեցինք, շատ հետաքրքիր տեղա, խորհուրդ կտամ բոլորիդ գալ, թեկուզ եթե անգամ հնարավորություն չունեք գինի գնելու կամ ուտեսները փորձելու, ուղղակի այս մթնոլորտի մեջ լինելու համար շատ կարևոր է, որովհետև իրոք բարերով չեմ կարող փոխանցել, թե ինչքան հաճելի է տեսնել 4 կողմը, բոլորը ուրախ են, բոլորը պարում են, բոլորը լավ տրամադրություն ունեն, մի ուրիշ էներգիա էր ստեղ։ Գիտեք, ես որ Մոսկվայում էի ապրում, բոլորին ջերմ բարևները, Ժողովուրդ ջան, ես որ Մոսկվայում էի ապրում, Մոսկվայում այսպիսի մի կարգախոս կար, Moscow never sleep, ես ուզում եմ ասեմ, որ Երևան never sleep, ու ես ուզում եմ, որ միշտ դա այդպես լինի, որ իմ Երևանը երբեք չքնի, որ բոլորը այստեղ գտնեն ամեն անկյունում ինչ-որ մի հետաքրքիր տեղ, վայելեն իրենց հանգիստը, վայելեն իրենց երեկոն, իրենց օրը, Երևանս իրոք լցվածա նման բաներով, այսինքն դու այստեղ ամեն քայլափոխին կարող ես գտնել մի հաճելի վայր, որպեսի նստես ու վայելես քո երեկոն կամ քո երկիրը։ Շնորհակալություն։ Բայց հիմա ձեր հաշիվն էլ պետք է ուզում։ Խնդրեմ, պրոբլեմ չկա։ Կանխիկ։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, ինչ եմ ուզում ասեմ, որ Երևանում լաց գալսա։ Ուրախությունից, որովհետև ես արդեն սա Երևանն է։ Այո։ Ես այստեղ տանն եմ ու բարերով չեմ կարողանում փոխանցել այս ամեն օրը, որ ես վայելում եմ Հայաստանում, Երևանում, ես չեմ կարող փոխանցել, չեմ կարող բացատրել, չեմ ուզում ստեղ այն տզիկի նման լացեմ, բայց իրոք սա մի ուրիշ երջանկություն է, որ դու քո երկրում ես, քո հայրենիքում ես, չգիտեմ, կարող ասխալվեմ, բայց երբ որ դու երկար տարիներ ապրում ես այլ երկրում, դու քո երկրի ամեն մի խոտը, այն վայրի ծաղիկը, այն քանդած ասֆալտա, բարդյուրա, կապչունի, դու ուրիշ ձև ես վայելում, այլ կերպ ես ուրախանում այդ ամեն ինչի համար, ամեն օրյա արևը, որ բացվում է, լրիվ ուրիշ ձև ես ուրախանում, շնորհակալություն ես հայտնում այդ օրվա համար, որ դու արթնացել ես ու վայելում ես քո երկիրը։ Միգուցե Երևանում էլ կան նման մարդիկ, որոնք ապրել են երկար տարիներ իրենց երկրում, իրենց քաղաքում ու նույն կերպ վայելում են, բայց շատկի շատ եմ կասկածում, երբ որ դու կորցնում ես այդ ամեն ինչը, իրոք չես ունենում այդ ամեն ինչը, հետո նոր սկսում ես գնահատել այդ ամենը, դու էլ ջիջիլ ես գցում,
ակնոց նրուսանը, թե չէ զերկալիրույք։ Ժողորջան, որ ապրում ես Սփյուռքում, շատ ես կարոտում ես ամենին, գալիս ես մի այլ կերպ ես սկսում գնահատել ես ամեն ինչը, ինչ որ հիմա ունես, այսինքն ես հենց հիմա ինչ որ ունեմ, մի այլ կարգի եմ գնահատում, բայց ինչ եմ ուզում ասեմ, ինչի համար եմ ընդհանրապես մտել եթեր, ժողովուրդ ջան, եթե որ դուք ամեն օր ուրախանում եք, ամեն օր, ամեն ստից բանի համար սինձ եք տեսնում, չեմ անում, դեղին ինչ-որ ծաղիկ եք տեսնում, դրա համար ուրախանում եք, ձեզ աշխարհ ասեմ, Սիլեն ասեմ, տիեզերք ասեմ, աստված ասեմ, էլ ավելի այդ ամեն ինչը տալիս, հասկանում եք, հենց այնպես այս աշխարհում ոչինչ բան չի լինում, խնդրում եմ էլի, մի քիչ այս էմոցիաները փոխեք, խնդրում եմ, մի քիչ այդ ձեր վախը հանեք, մի քիչ լավի մասին մտածեք, մի քիչ ավելի լավին հավատացեք, այսպիսի մի խոսրույթ կա, դու այն մարդն ես, ինչ որ ուտում ես, իսկ ես սենց կասեմ, դու ապրում ես այն ինչի մասին, որ մտածում ես ու խոսում ես, խոսեք բարին, ապրեք բարին, մտածեք բարին, որպեսի ձեր կյանքը լցվի այդ բարով, հասկանում եք, որպեսի ձեզ սկսեն շրջապատել մարդիկ, որոնք միայն բարին են ձեզ տալիս, հասկանում եք, ժողովուրդ ջան, էսի հեքիաթ չի, էսի աքսիոմա է, որը ապացուցելու կարիք չունի, թեորեմա էլ չի, աքսիոմա է, որը դուք պետք է ընդունեք որպես պոստֆակտում, ընդունեք դա, իրոք լավով լցվեք, առավոտյան զարթնան արտանում եք ձեր արևին, բարևեք, ուրախացեք, ժպիտով լցվեք, թեկուզ ձեզ դրթեք, թեկուզ ձեզ ստիպեք, բայց ապրեք հենց այդպես, որպեսի ձեր կյանքը, ձեր տունը, ձեր ընտանիքը լցվի այդ արևով, այդ ուրախությամբ ու ավտոմատ ինքը ներքաշի էլ ավելի արև ու պոզիտիվ, հա, սենց ասեմ, որովհետև տեսեք, եթե մենք տխրում ենք, մենք անընդհատ բողոքում ենք, մեր կյանքը լցվում է դրանով, այսինքն ինչով որ ապրում ենք, մենք հենց այդ ենք զակաս տալիս, հասկանում եք, այսինքն մենք ինչ որ խոսում ենք, ինչ որ ասում ենք, արտահայտում ենք, հենց դա էլ զակաս ենք տալիս, որ վաղը լինի, հասկանում եք, խնդրում եմ զակաս տվեք բարիություն, զակաս տվեք հզոր երկիր, զակաս տվեք ուրախ կյանք, բարիքներով լի կյանք, առողջ կյանք, խնդրում եմ, վատ բանի մասին քիչ մտածեք, մի նեղվեք, հա, իդեպ, ես փառատոնի ժամանակ բգույնի մանգոլի չգտա, ատենց էլ չգտա բգույն, ժողովուրդ ջան, մի այլ կարգի չքնախ օր եմ վայելել այսօր, ու երջանիկ մարդ եմ, որ ես իմ երկրում եմ ու ես ամենը վայելում եմ, ինչ ես ուզում ասես, ժողովուրդ, տուն եկեք, հեքիաթը սա է, երբեմն տխուր մոմենտներ էլ ա լինում, բայց իսկապես եկեք տուն, դուք չգիտեք սա ինչ է, լսեցիք, ասում եմ եկեք տուն, եկեք տուն, տխուր մոմենտներ էլ ա լինում, բայց տուն ամենակարծրն է, տուն ամենահրաշալին է, մենք ենք լինելու այդ տխրության լույս տվողը, փոխելու այդ լույսը, նա մնավանդ որ արդ երկրներում լրիվ այլ կյանք եք տեսել, այլ փորձ եք անցել, եկեք տուն եւ փոխեք ձեր երկիրը, փոխեք ձեր երկրի մթնոլորտը, փոխեք, ու ժորջ ջան, մի բան էլ ասեմ ու ավարտեմ, ուզում եմ շատ կարճ եթեր անեմ, ուղղակի սենց պոզիտիվ եթեր անեմ, նախ շնորհակալ եմ բոլորիդ շնորհավորանքների համար, որ իմ ուսում ավարտեցի, ես էլ շարունակելու եմ, այսինքն ես չեմ դադարելու, սպորերը կապուտ գցելավրես, հա, կստացի, ես ուզում եմ միած ձեզ սույստամ, որ ես երկիրը չի քնում, ժողովուրդ, ես երկիրը չի քնում, պրոպկեքը էս ժամին, բա,
Ոչ, իմ կարճ մտել եմ ասեմ, որ բոլորի շատ սիրում եմ, շնորհակալ եմ շնորհավորանքների համար, ես շարունակելու եմ սովորեմ, ես կփորձեմ իմ երկրի համար ինչ-որ մի կաթիլ ավել օգնական լինեմ, այդ երկրին ի նկատի ունեմ նաև ձեզ, բոլորի շատ սիրում եմ, իրոք ժողովրդյան, խնդրում եմ էլ այդ բողոքական, այդ դժգոհական, այդ տխուր, սենց անընդհատ, չգիտեմ, տրտնջող, այս ամեն ինչը վերցրեք, թողեք մի կողմ, էլի, տեսեք, խոտը, որ աճում է, ինքը ոչ մեկից չի սպասում, ոչ մի ջուր, ոչ մի բան, բնությունը ամեն ինչ անում է, դուք ուղղակի ամեն օր արթնացեք ու ասեք, որ այսօր աշխարը արթնացել է իմ համար, դուք էլ այդպես մտածեք, որ ձեր համար է այդ աշխարը արթնացել ու ձեր համար է ամեն ինչ անելու, այդպես մտածեք, էլի, խնդրում եմ ժողովուրդ ջան, այս քաղաքական, այս բոլոր հարցերը, որ կատարվում է, այս գործողությունները, որ կատարվում է մեր երկրում, ես ստիպված մտնում եմ, միշտ սենց քաղաքականությունից եմ խոսում, բայց ես երազում եմ գա մի օր, որ մենք մտնենք, այսպես շփվենք, հոգեբանությունից շփվենք, մեր երեխաների դաստիարակությունից շփվենք, ինչ անենք, ինչպես խոսենք, ինչպես վարվենք, որպեսզի մեր կյանքը լցվի ուրախությունով ու երջանկությունով, ես շատ կուզենայի, որ նման եթերներ անենք, ցավոք հիմա թևերներս քշտել ենք, սաղս մտել ենք ինտերնետ, Facebook եւ այլ հարթակներ, քաղաքականությունով ենք զբաղվում, հա, վերլուծություններ ենք անում, բայց ես երազում եմ, որ գամի օր սենց նստենք ու շփվենք հոգեբանությունից, մեր մտածելակերպից, որպեսզի մեր երկիրը ավելի լավ զարգանա, ինչ ա պետք դրա համար, ինչպես ա պետք մտածել, հա։ Բոլորից սիրում եմ, հարգում եմ, շնորհակալություն ես փառատոնի համար, հիանալի փառատոն էր, դիջեյները բոմբեին, պարել ենք, ուրախացել ենք, ա դուրսի, որ ասում պրիդելը не было просто. Վարչապետ ունենք, որ աշխարը չունի. 100%. 100%. Ժողովուրդ, այն ինչ որ դուք լսում կամ տեսնում եք Facebook-ներով կամ social media-ով, դրա ընդամենը 10%-ն է իրականություն։ Մնացածը եթե 10-ն էլ լինի, մի հավատացեք, ամեն ինչ լավ է ու ավելի լավ է լինելու։ 100%։ Ուղղակի նորից եմ կրկնում, մենք ոնց մտածում ենք, այդպես էլ ապրում ենք, ժողովուրդ ջան, աշխատեք լավը, մտածեք, ես ձեզ բոլորի ջերմ գրկում եմ, ներեցեք, որ նամակներին չեմ պատասխանում, ես մինչև հունիսի վերջ էլի զբաղված եմ լինելու, կազատվեմ, արդեն կմտնենք եթերներ, ակտիվ կլինենք, իսկ հիմա ձեզ ամուր գրկում եմ, իմ հայրենիքից մեծ ջերմ արև եմ ուղարկում Սփյուռքին, եկեք ժողովուրդ ջան, եկեք մեր տունը շենացրեք, զարգացրեք մեր տունը, բոլորից սիրում եմ, մի շնոր հանդիպում, պակա-պակա, պակա-պակա։